Բարև ձեզ։ Եկեք միասին լուծենք մի քանի խնդիր։ Կարճակեմ ամեն անգամ կանգնացնեք վիդեոն, փորձեք ինքնուրույն լուծել, հետո շարունակեք, որպեսզի տեսնեք մեր լուծումը։ Ուրեմն հարցը գնում է, թե ինչ կերևա էկրանի վրա, եթե մենք այս կոդը աշխատացնենք։ Փորձենք դա հասկանալ առանց աշխատացնելու, օքեյ։ Դե նախ եւ առաջ եկեք ուսումնասիրենք այս սա, հա, get name ֆունկցիան, այս առաջին մասը։ Ինչ է կատարվում այստեղ։ Դե հիշեք, որ մի մեծ տարբերություն կա, երբ որ մենք հայտարարում ենք ֆունկցիան այս սովորական ձևով եւ arrow ֆունկցիայով։ Երբ որ մենք հայտարարում ենք սովորական ձևով, իր this-ը դեռ որոշված չի։ Որոշվում է այն պահին, երբ մենք իրեն կանչում ենք, եւ նայած ինչպես ենք կանչում, դա որոշում է իր this-ը։ Քանի որ մենք ասում ենք a get get name, քանի որ get-ով ենք կանչում, get name-ի this-ը կլինի I կնեք, սենցանեմ, ահա, a կանչում ենք get name-ով, get name-ի this-ը կլինի I s արժեքը, I s object-ը։ Հետևաբար ինքը իր մեջ երբ որ անի this.name, ինքը կստանա Joe։ Okay? Այսինքն սա կվերադառնի մեզ Joe։ Ու կամ կնկարի էկրանի վրա, այսինքն։ Իսկ ինչ կանի get age-ը։ Նայեք, get age-ը նախ եւ առաջ, քանի որ ինքը ընդհանրապես վերադառնում է մի արժեք, մենք կարող ենք սա փոխենք, որպեսզի ավելի պարզ լինի, եւ հանենք այս խուճուճ փակագծերը, ահա, խնդրեմ, սա նույն բանն է ստացվում։ Okay, ավելի կոկիկ է, ավելի պարզ է, եկեք սենց գրենք։ Okay, ինչ է իր this-ը։ Դե իր this-ը որոշվում է այն պահից, երբ նա ստեղծվում է, ոչ թե կանչում։ Եվ իրա this-ը ինքը ոնց որտեից է ստանում։ Ինքը ստանում է իր ծնող ֆունկցիայից։ Այսինքն այն ֆունկցիան, որի մեջ ինքը կա, ինքը ասում է ֆունկցիա ջան, call this-ը ինչա, այդ թող լինի իմ this-ը։ Հիմա բայց խնդիրը նրանում է, որ հիմա այս ֆունկցիան չի ստեղծված որևէ ֆունկցիայի մեջ։ Սրանից վերև ոչ մի ֆունկցիա չկա, որ փագի այդ ամեն ինչը, չէ՞։ Այստեղ չկա ուրիշ ֆունկցիա, որը փաթաթում է իրեն, որի մեջ ինքը գտնվում է։ Հետևաբար ինքը ընդունում է is ֆունկցիան, is this-ը։ Իսկ I this-ը ինչ է։ I this-ը global object-ն է, այսինքն window-ն է։ Հետևաբար իր this-ը այսա կլինի այդ global object-ը, օքեյ։ Իսկ global object-ը, որը browser-ում window է, age չունի։ Հետևաբար մենք կստանանք ստեղ undefined։ Եկեք run անենք ու տեսնենք, ճիշտ եմ ես։ Joe undefined։ Okay։ Էլի եմ ասում, ուշադրություն դարձրեք, ինչպես է this-ը աշխատում, okay։ Միշտ երբ որ ուրեմն arrow ֆունկցիայը վերցարկում, ինքը իր this-ը ստանում է ծնող ֆունկցիայից։ Այդ հիշեք։ Okay, անցանք ուրեմն առաջ։ Okay, ստեղ ինչ է կատարվում։ Ուրեմն ստեղ ստեղծում ենք մի հատ arrow ֆունկցիա, եկեք էլի սա պարզացնենք, սա կարելի է նորից գրել այսպես, որպեսզի ավելի պարզ լինի, մի օպե։ Ահա, այդքան բան։ Նույն բանն է։ Հիմա, ստեղ ինչ է կատարվում։ Դե ստեղ մենք ստեղծում ենք մի հատ ֆունկցիա, հետո այդ ֆունկցիան մենք call-ով կանչում ենք եւ փոխանցում ենք a։ Մենք գիտենք, որ եթե մենք ունենանք մի հատ սովորական ֆունկցիա, այսպես f2 օրինակ, որը ասենք վերադառնում է this.name, չէ՞։ Եթե մենք սա, ուրեմն մոռանանք այս սրա մասին մի վարկյան, եթե մենք այդ f2-ին f2.call անենք a-ով, f2-ի this-ը կլինի a-ը, չէ՞, կամ apply։ Դա էլ կաշխատի, չէ՞։ Մենք գիտենք դա։ Բայց դա կաշխատի դրա համար, որովհետև this-ը դինամիկ է սովորական ֆունկցիա, ինքը որոշվում է այն պահին, երբ մենք իրեն կանչում ենք։ Բայց arrow ֆունկցիայի this-ը արդեն որոշված է։ Ոնց ուզում եք կանչեք, իր this-ը արդեն որոշված է։ Իսկ եթե ինքը ստեղծվում է ստեղ, ինքը ոչ մի ֆունկցիայի մեջ չի փաթեթավորված, հետևաբար իր this-ը կլինի global object-ը, այսինքն window-ն։ Այսինքն հիմա եթե մենք run անենք սա, ինքը մենք mic չենք ստանա, այլ window object-ի անունը, որը, եթե չեմ սխալվում, JS field-ում կլինի result։ Խնդրեմ, result, okay։ Եթե ուրիշ տեղ աշխատացնեք, կարողա ձեր window object-ին ուրիշ բան կցած լինի։ Եկեք սենց անենք, լավ։ window.name թող լինի խաչատուր։ Okay, sense։ Հիմա եթե run անենք, կստանանք խաչատուր, okay։ Այսինքն IS this-ը
Եվ այս window-ն նույն բանն է։ Էդ էլ հասկացանք։ Okay, շարունակեցինք առաջ։ Ստեղ ինչ է կատարվում։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է մաքրենք այս կոդը, եկեք օրինակ sense անենք։ Ահա, sense։ Հիմա ինչ է կատարվում։ Ուրեմն եկեք մի պահ մոռանանք այս քանի մասին։ Եթե մենք այս ֆունկցիան call անենք a-ով, ինչ է նշանակում։ Նշանակում է, որ այս ֆունկցիայի this-ը կդառնա a, չէ՞։ Եթե մենք sense կանչենք իրեն, չէ՞։ Իսկ այս, երբ որ մենք բանը error ֆունկցիա սարքում ենք, հիշեք, որ իրա this-ը դառնում է ծնողի, ծնող ֆունկցիայի this-ը, իրա ծնող ֆունկցիան սա է, չէ՞։ Այս ֆունկցիան է իրա ծնող ֆունկցիան, որի this-ը a-ը, հետևաբար իրա this-ը կդառնա a։ Այս a-ը կգնա կմտնի ստեղ, որը կգնա կմտնի ստեղ։ Հետևաբար մենք այս age-ը կստանանք 22։ Եկեք ստուգենք։ 22։ Okay. Էդ էլ հասկացանք, շարունակեցինք առաջ։ Okay, եկեք մաքրենք այս կոդը, ստեղ լիքը խառխուրը բան կա։ Okay, նախ եկեք ֆորմատ անենք մի քիչ, որպեսզի հասկանանք։ Ուրեմն, լավ, այս ֆունկցիան ստեղ սկսում է, ստեղ ավարտվում է, այս okay-ը, հետո ստեղ ուրեմն անում ենք a.map, այդ գցենք առաջ։ Map-ի ֆունկցիայի մեջ մենք անում ենք ինչ-որ գործողություն, նշանակում է սա էլ պետք է մի քիչ ներս լինի, սա նույն գծի վրա պետք է հայտնվի, սա պետք է իր մեջ հայտնվի։ Ահա, okay, ֆորմատինգը արեցինք, չէ՞։ Հիմա, նայեք, ուրեմն այս ֆունկցիան աշխատում է հենց այս զանգվածի վրա, չէ՞։ Այս a-ը հղում է կոնկրետ այս զանգվածին, չէ՞։ Բայց ավելի լավ կլինի, որ մենք միշտ երբ որ ֆունկցիա ենք ստեղծում, ստեղծենք այնպես, որպեսզի մենք կարողանանք իրեն նորեն եւ նորեն օգտագործենք տարբեր բաների, զանգվածների հետ։ Այսինքն անիմաստը այսքան ֆունկցիա կստեղծել, որ ինքը ընդհանրապես կոնկրետ այս զանգվածի հետ աշխատի։ Մենք դրա տեղը կարող ենք ընդունենք ինչ-որ մի զանգված եւ աշխատենք իր հետ։ Այսպես։ Հետևաբար մենք հիմա կարող ենք on կանչենք a-ով, այսինքն այս զանգվածով կամ լրիվ ուրիշ զանգվածով։ Այսինքն մենք կարող ենք հիմա, այսինքն օգտագործենք այս նույն ֆունկցիան լրիվ ուրիշ ինչ-որ թվերով, հա, ինչ-որ տես մի բան։ Եվ նա կաշխատի, օքեյ։ Այսինքն ընդհանրը ավելացնելով մի փոփոխական եւ դա փոխելով, մենք մեր ֆունկցիան ստեղծեցինք նենց, որ ինքը լինի ավելի օգտակար, որպեսզի մենք կարողանանք իրեն ավելի շատ օգտագործենք տարբեր զանգվածների վրա համար եւ ոչ թե կոնկրետ այս զանգվածի համար։ Դա մի վարիանտն է։ Հետո տեսնենք էլ ինչ ենք անում ստեղ։ Ստեղ ուրեմն ստեղծում ենք մի հատ նոր զանգված։ Սա տարօրինակ է։ Մենք map ենք անում, բայց map-ի ամբողջ նպատակը ստեղծել մի հատ նոր զանգված եւ վերադարձնել, չէ՞։ Բայց ստեղ մենք այդ արդյունքը լրիվ արհամարում ենք, չենք էլ օգտագործում։ Այսինքն, եթե ընդհանրապես մեզ պետք է պատտվել, օքեյ, եկեք for each-ով պատտվենք։ Ինչու՞ չէ։ Okay, ուրեմն ամեն ուրեմն արժեքի համար մենք պատտվում ենք եւ այդ արժեքը մի քիչ փոխում ենք, հա, ասենք ինչ որ օպերացիա ենք անում մաթեմի, գումարում ենք 1-ով եւ այդ նոր արդյունքը դնում ենք այս նոր զանգվածի մեջ։ Բայց մի ոպե, map-ի նպատակը հենց դա չէ, այսինքն map-ի դերը ի՞նչ է, որ ինքը վեցնի մի զանգված, որտեղ կան ինչ որ արժեքներ եւ վերադարձնի մի հատ նոր զանգված, նոր զանգված, որի արժեքները ինչ որ բանով փոխվում են, ինչ որ բանով փոխվում են։ Այսինքն, քանս թե տենց անենք, մենք դրա տեղը կարող ենք անենք sense, նայեք, r.map function, եւ ստեղ ընդհանրապես return val plus minope plus mac, ստեղ կլինի val, եւ սա վերագրենք bin, այսինքն, եւ ես հանենք, չէ՞։ Հիմա սա մենք կարող ենք գրենք որպես arrow ֆունկցիա, որ լինի մի քիչ ավելի կոկիկ, ավելի փոքրիկ։ Եկեք սա հանենք, ստեղ ուրեմն սլակ ավելացնենք։ Հիմա քանի որ մեր ֆունկցիայի մարմինը ունի ընդհանրապես մի տող, մենք մեզ պետք չի սկիզբ եւ վերջ մեր ֆունկցիայի, մենք ընդհանրապես կարող ենք այսպես անենք, սա էլ հանենք։ Ահա, խնդրեմ, դարձրեցինք շատ ավելի կոկիկ մի բան։ Հետո, հետո ինչ ենք անում։ Հետո այս bin-ը ընդհանրապես օգտագործում ենք, որպեսզի ստեղ ֆիլտր անենք իրեն։
դե եթե ընդհանրեն օգտագործ եւ էլ ուրիշ ոչ մի տեղ իրեն չեն օգտագործում դե եթե տենց հա ինչու ընդհանրեն մենք չենք անում այս array array map հետո ընդհանրեն մի հատ էլ filter եկեք sense անենք մի ոպե filter եւ ստեղ անենք միանգամից z եւ z-ին հանենք մի ոպե sense Պատկերացեցիք, այսինքն const-ը ես հետո այս քանի արդյունքը դնեմ ինչ-որ ուրիշ փոփոխականի մեջ, որպեսզի հետո դրան filter անեմ եւ դրա արդյունքը դնեմ z-ի մեջ, միանգամից երկուսն է արեցի բրծա։ Ավելորդ փոփոխականներ չստեղծեցի։ Հիմա, քանի մենք ստեղծում ենք փոփոխական, որի մեջ վերագրում ենք արդյունքը եւ ընդհանրը վերադարձնում ենք իրեն, չէ՞։ Okay, դե ուրեմն z-ին ինչ ենք ստեղծում, այնա վերադարձնենք։ Այդ արդյունքը։ Չէ՞։ Հիմա եկեք այս ֆունկցիային փոխենք, որպեսզի error ֆունկցիա լինի, որ մի քիչ ավելի կոկիկ լինի։ Դառնա թող սլակ։ Էլի, քանի որ մարմինը ընդհանրապես մի տող է, եկեք միանգամից հենց դա էլ վերադարձնենք։ Մի ոպե։ Էսքան։ Շատ կարելի է, լավ, օքեյ, ասած։ Okay, okay. Լավ, բայց այս sense անենք։ Okay, շատ ավելի փոքրիկ բան է ստացվում, իսկ այս on ինչ է։ Դու լավ կլինի մեր ֆունկցիան ունենա մի քիչ ավելի լավ անուն, ուղղակի քանի որ ինքը իրականում այդքան է օգտակար բան գործողություններ չի անում, մի քիչ դժվար է իրեն նկարագրել, այնց որ ընդհանրեն եկեք փոխենք իրեն transform, հա, փոխարում։ Ինչու՞ չէ։ Եկեք ստուգենք, որ աշխատում է, ուրեմն կանչենք transform եւ կանչենք օրինակ a-ով եւ տեսնենք ինչ կստանանք։ 6:30 34, այսինքն ստացանք ստեղ 6:30 եւ 34 զանգ, որպես զանգված։ Ինչու՞։ Որտեւ նախ եւ առաջ գումարեցինք 1 5-ին, որը դառնա 6, որը կեն, որը զույգ է, դրա համար ստեղ հայտնվեց սա դարավ 41, որը զույգ չէ, սա դարավ 30, որը զույգ է, 45, որը զույգ չէ, 34, որը զույգ է։ Այդքան բան։ Ինչպես տեսնում եք, երբ որ մենք ուրեմն այս սլակային ֆունկցիաներով ենք աշխատում, մեր կոդը դառնում է շատ ավելի կոկիկ։ Եվ երբ որ մենք ուրեմն map, filter, reduce այդ տիպի ֆունկցիաները ճիշտ ենք օգտագործում, գրագետ ենք օգտագործում, բայց եկամ մանավատ երբ կցնում ենք իրար, մեր կոդը լինում է շատ պարզ, փոքր եւ հեշտ կարդացվող։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզ, շուտով կհանդիպենք։ Առաջ